Վրաստանի խորհրդարանի պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի նախագահ Թուրքիայի խորհրդարանական պատվիրակության հետ եղել է օկուպացիոն գծի մոտ գտնվող Օձեգյուղում։ Հյուրերը պետական անվտանգության ծառայության ներկայացուցիչներից տեղեկություններ են լսել Վրաստանի խաղաղության քաղաքականության հիմնական մոտեցումների մասին։ Երկօրյա աշխատանքային այցի շրջանակներում Թուրքիայի Հանրապետության ազգային մեծ ժողովի պաշտպանության կոմիտեի պատվիրակությունը հանդիպումներ է ունեցել Վրաստանի օրենսդիր եւ գործադիր իշխանությունների ներկայացուցիչների հետ։ Thank you.